Իրանք ասում են դե Ղարաբաղի հարց կա, բանակ ենք պահում, ոչ դուք չեք պահում բանակ, դուք համայնքներն էլ եք թալանում, դուք բանակներն եք թալանում, դուք ամեն ինչ թալանում եք, եւ դուք թալանչիներ եք, եւ ինչպես Ծառուկյանի կլանի առաջին տունը բռնագանձվել է, այդ մարդիկ այնքան գող են, լսեք, դատարանի որոշումը մտել է ուժի մեջ, որ Գուլոյանի տունը պետական սեփականություն է։ Գիտեք ինչ են արել դրանից հետո։ Գնացել են այդ տնից գողություն են արել եւ հիմա նոր քրեական գործ է հարուցված։ Այսինքն ինչ որ քարեր են ունեցել պատերին, հասկանում եք, կադաստրում գրանցված է, որ այդ տունը պետական գույք է։ Տունը Ծառուկյան Գագոն եւ իր փեսեն գնացել են պատերից։ Քարերը պոկել։ Մեր տնից, ձեր տնից գողություն են արել այդ մայ, եւ հիմա քրեական գործ է հարուցված։ Եվ մի հատ էլ դրա համար են դատվելու։ Պատկերացիք կարեցան է իրանց նախկին տունը, որ ապօրինի գույքի բռնագանձման մեխանիզմ, որ բռնագանձվել է, դարձել է պետական սեփականություն։ Կատաստրում գրանցվել է պետական սեփականությունը։ Դրանից հետո դե հիմա հո վարքյաններ հետո չեն գնալու մտնենք էլի։ Դրանից հետո պատերից քարերը պոկել են, գողացել են քարերը, չգիտեմ ինչ ոսկե ջրած ա եղել, ինչ ա եղել, բայց հիմա քրեական գործ ա հարուցած, որովհետև այդ քարը իրանց չի եղել, այդ քարը ձերն ա եղել, մերն ա եղել, եւ այդ քարերը գողանալու համար կամ քարը կամ չգիտեմ այդքանը ինչ որ մի բան են գողացել, կպցրած տեղից պոկել են։ Դրա համար քրեական գործ ա հարուցված իրանց նկատմամբ։ Եվ Ժողովուրդ ջան, այս ամեն ինչը շատ կարևոր է, բայց ամենակարևորը չի։ Ամենակարևորը այն է, եւ որ Հայաստանի Հանրապետությունում հաստատվել է խաղաղություն։ Եվ ես ձեզ բոլորիդ շնորհավորում եմ հաստատված խաղաղության առիթով։ Եվ այս ընտրություններում ամենակարևոր հարցը հետևյալն է. արդյոք Հայաստանի քաղաքացին, Հայաստանի ժողովուրդը տեր կանգնելու է խաղաղությանը, որովհետև մեր այսօր նայում ենք եւ ճանապարհին խոսում ենք, որ տեսեք այսօր համերգներ են տեղի ունենում Հայաստանում, բացօթյա, մարդիկ են մասնակցում, մարզահամերգային համալիրը Ժողովուրդ ջան, որ տասնյակ տարիներով դատարկ մնացել է մարզահամերգային համալիրը։ Այսօր մարզահամերգային համալիրում տեղ օր գտնելը շատ հեշտ չի։ Անդադ համերգա, միջոցառում է։ Հիմա հրապարակներում են անդադ համերգա, անդադ միջոցառում, որովհետև Հայաստանում ուրախության մթնոլորտ է ձևավորվել, եւ դա առաջին հերթին խաղաղության շնորհիվ է, Ժողովուրդ ջան։ Խաղաղության շնորհիվ եւ խաղաղությունը 9 ամսական մեր խաղաղությունը ես 9 ամսական երեխայի հետ եմ համեմատում, որտեղ 9 ամսական երեխա կա, այդ տան ուրախությունն է, այդ ընտանիքի ամենակարևոր անդամն է եւ մեր 9 ամսական խաղաղությունն էլ մեր ամենակարևոր ներկայությունն է, բայց 9 ամսական խաղաղությունը 9 ամսական երեխայի հետ ունի մի ընդհանրություն։ Եթե իրան չխնամես, չի ապրի։ 9 ամսական երեխան ընտանիքի ամենակարևոր անդամն է, ամենամեծ ուրախությունը, բայց եթե իրան չպահես, ինքը չի ապրի։ Այդպիսին է նաև 9 ամսական խաղաղությունը, դա պատճառը, որ մեր կարգախոսը, հենա տեսեք, ավտոբուսի վրա գրած է, տեր կանգնիր խաղաղությանը, տեր կանգնիր խաղաղությանը։ Էսա պատճառը, որ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ տեր կանգնել խաղաղությանը գործելով հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Բայց շատ կարևոր է հասկանալ, արձանագրել, առերեսվել, թե ինչի քվեարկում 16-ին։